Legendarny Crystal Line Home of Jewish Pat McCann Ahpuritz. Եվ կուզեմ նաև անդրադառնալ վարչապետի Տիկնոջ Աննա Հակոբյանի դերակատարությանը այս պատերազմում։ Մենք լսեցինք շատեր նախնիչ պատերազմի ընթացքում էին ասում, որ Աննա Հակոբյանը այնտեղ բունկերում է, այլերը իրականացրել հետո վարչապետը հաստատեց, որ ինքն ուղարկել է այսպես բարական աջակցության համար իր Տիկնոջը։ Աննա Հակոբյանն այս պատերազմում, վստահ եմ դուք հետևել եք, թե ինչպիսի հայտարարությամբ են հանդես եկել տարբեր մարդիկ, մինչև անգամ Մովսես Հակոբյանը իր միջադեպի հետ կապված ասուլիսով հանդես եկան, խնդրեմ։ Գիտեք, այստեղ աշխատում է Փաշինյան և իր տիկին տանդեմը, սկզբից եւ այդպես է աշխատել, այսինքն այս մարդիկ, այս ամուսինները, ամուսնական այս զույգը կարողացել է, գիտեք, տարիներ շարունակ ուրեմն իր գործունեությամբ, հա, կազմակերպող գործունեությամբ հասնել այսօրվան։ Եվ ես ուղղակի տեսնում եմ իրենց ուրեմն համագործակցությունը, ըստ էության սա ոչ միայն ամուսնական ուրեմն կապի ընտանիքի մասին է խոսքը, իրենք համագործակցող մարդիկ են։ Եվ ուրեմն Աննա Հակոբյանը իր նախկին հայտարարություններից սկսած, հա, մենք գիտենք, իջ արտառոց հայտարարություններ էր անում կեղծ խաղաղասիրության քողի տակ, ուրեմն թաքնվելով, հիմա բացահայտումներ կան, որ այո, նա ուղղակի մասնակցություն է ունեցել, և սա, գիտեք, անհետետության ժանրից է, երբ ուրեմն հեռացվել են, հա, գեներալները, ովքեր իսկապես կարող էին պատերազմ վարել, և մենք այս վիճակի մեջ չենք հայտնվի, և անհասկանալի մի տիկին, հա, իր սելֆիներով, այսպես ողողելով համացանցը, ըստ էության, այո, ինչ-որ, չգիտեմ, հա, ուղղակի ծաղելի կլիներ, եթե այդքան ողբերգական չլիներ, ըստ էության, պատերազմը վարելու լծակները իր ձեռքին են եղել և հանդուրժել են, հանդուրժել են։ Պարանատարական կազմը ինչու է հանդուրժել դիտում։ Գիտեք ինչ, ես դժվարանում եմ ասել, որովհետև այնտեղ կան իսկապես պիսի արժանապատիվ մարդիկ, որոնք իրենց կյանքով են ապացուցել, բայց որքան ես հասկանում եմ, մեկուսացված են եղել մարդկանց, մարդիկ, թույլ չեն տվել, տեսեք, արդեն բացահայտումները կատարվում են, և այս կինը, գիտեք, քաղաքակից երկրներում առաջին տիկինը, այո, ունի իր կարևոր ֆունկցիաները, բայց այսպես, այսպես, այն էլ երկիրը կազմակերպելու ֆունկցիայի, ուրեմն մի մեծ բաժինը իր վրա վերցնելով, այստեղ գործում է Փաշինյանների ուրեմն ամուսնական տանդեմը, և մենք, ահա, այդ տանդեմի ծուղակում ենք, և ելքեր ենք որոնում դուրս գալու, այն մարդիկ, ովքեր դեռևս իրենց հավատում են, գիտեք, նոր ստերեոտիպեր են այսպես առաջանում, լսում ես այս կողմից, այն կողմից, որ չէ, Փաշինյանը թող մնա դեռ գերիների, ուրեմն անհետ կորածների հարցերը լուծի, գիտեք, նորից եմ ասում, սա ծիծաղելի կլիներ, եթե այսքան ողբերգական չլիներ, այս միայն ուրեմն այսպես ֆանտաստիկայի ժանրից է, հա, որ բարոն Մյունխաուզենը ինքը իր մազերը ձգելով ինքը իրեն խեղդվելուց փրկում է, սա անհնարին է, անհնարին է, մեր ժողովուրդը պիտի սա հասկանա, մենք այս ուրեմն իշխանություններով ուղիղ գնում ենք դեպի կործանում, արդեն կործանման փաստը մեր կյանքում կա, այսպիսի ահռելի կորուստները, և եթե այսպես իներցիայով մենք շարունակենք, չզարմանանք, եթե նոր և ավելի, ուրեման, ինչ ասեմ, սոսկալի ինչ-որ կորուստներ ունենանք։ Ես ասում եմ, մղձավանջային երազում անգամ, մենք չենք պատկերացնի այսպես։ Ինչպես է վերաբերվում այդ հայտարարությունների, որ Արցախը վաճառվել է և Նիկոլ Փաշինյանը այսօր իշխանության է, քանի որ դեռ որոշակի գործառույթներ ունի իրականացնելու, Անկեղծ ասած, ես ինքս այդ տեսակետի կրողներից մեկն եմ, որովհետև Փաշինյանը ուրեմն միայն վախի ազդեցության տակ կարող է հեռանալ, եթե այս ուրեմն համազգային ճնշումից վախենա, բայց նա ուրիշ վախենալու բան էլ ունի, գիտեք, ակնհայտ է, որ արդեն 2.5 տարի է մեր երկիրը արտաքին կառավարման տակ է, արտաքին գործակալական ցանցը նստել է մեր ուրեմն
իշխանական լծակների մոտ եւ ղեկավարում է։ Հիմա իսկ ով է ասել, որ բոլոր պլաններն իրականացված են։ Ով է ասել, եթե չիրականանան այդ պլանները, գուցե Փաշինյանը դրսից ավելի մեծ վախեր ունի, հա, որ ինքը ունի խոստումներ, դեռ առաքելությունը չի ավարտել, եւ ինքը ամուր, ուրեմն Կարչելի աթոռից չի ուզում հեռանալ։ Ուրեմն ես չգիտեմ, ես հավատում եմ, որ այս տարբերակը շատ իրականությանը մոտ տարբերակ է։ Հենց առավել եւս, հասկանում եք, պիտի ժողովրդական մեծագույն ցասումը կամ իրեն վախեցնի։ Գիտեք ինչ, ասեմ ձեզ, կարող է մի պահ ընդհանրապես ուրեմն մարդկանց ուրեմն կառավարումը մենք կորցնենք, հա, հրապարակում հավաքված մարդկանց, որովհետև այնպիսի փաստերի են կառուցվում, արդեն մի տեսակ դիմանալու բան չէ։ Չէ, ես ի նկատի ունեմ, որ ժողովուրդը այսպես իր մեծականակ, այսպես ոտքի կանգնի եւ ասի հեռացիր։ Ինքը պետք է այդ ժողովրդի ցասումից ինքը պիտի սարսափի։ Տեսեք, այդ վախերը կան, բանա, հա, զենքը ժողովրդի վրա պահած մարդը գնում է։ Հեծանիվով է ինքը գնում աշխատանքի եւ դարձավարջ։ Այո։ Վերջին շատերը նշում են, որ ժողովրդի մեջից դուրս է մտածում։ Այո, հենց ամբողջ ուրեմն մարդկանց համար այդ հայցը, որ կուլ տվեցին այս կարգի ուրեմն բաներն էին։ Բայց հիմա արդեն կերպարը ստեյության բացահայտված է, եւ ես չգիտեմ, այո, շատ հնարավոր է, որ այնտեղ կան խոստումներ նաեւ Սյունիքի մասին, ինչու՞ չէ, նաեւ ուրեմն միջև Երևան եւ ավելի հեռու։ Գիտեք, ես մի բան եմ ուզում ասել, եւ գուցե դրանով, չգիտեմ, այո, սահմանափակվենք։ Տեսեք, Փաշինյանը ժամանակ առ ժամանակ այնպիսի մտքեր է արտահայտում, որոնք կարող են մի տեսակ անհասկանալի թվալ, ժպիտ առաջացնել, ասել, դες ի՞նչ է ասում մարդը։ Ես ուզում եմ բոլոր դեպքերում, դա Աստված, որ ես սխալվեմ, հիշեցնեմ այդ 2050 թվականը։ Հիշում եք, չէ՞, ինքը պարբերաբար ասում է 2050 թվականին կարծես թե ինչ-որ դրախտաբայր է դառնալու, հա, մեր երկիրը։ Ես ներքին մի համոզմունք ունեմ, որ այն ծրագիրը, ոչնչացման այն ծրագիրը, որ իրականացվում է, ուրեմն թուրքամետ ուժերի կողմից, գլոբալիստական, հա, այդ ուժեղ կենտրոններ են, հա, այդ գործերում ընդգրկված հավանաբար, ուրեմն իրենք շատ հեռու գնացող ծրագիր ունեն, եւ գուցե այդ 50 թվականը պրոցեսները արդեն իրենք ավարտը տեսնում են այդտեղ, երբ արդեն ուրեմն պատմության թատերաբեմից վերացած կլինեն Հայաստանն ու հայ ժողովուրդը։ Ես չարագուշակ բան եմ ըստեյության ասում, բայց մենք չարագուշակ ժամանակներում ենք ապրում։ Գուցե չենք զգում ինքնախապեյությունն է այսպես փորձում պաշտպանել, բայց ուրեմն սրանք փաստեր են։ Տեսնենք, շատ բան կախված է մեզնից։ Այդպես չի, որ մենք մատնվել ենք շուրմի հեղեղի եւ հեղեղը մեզ տանում է։ Ոչ, այդպես չի։ Եթե մենք ժողովուրդը, հա, ազգը, համայն հայությունը, այսպես իրեն զգա գործողությունների սուբյեկտ, որ մեզանից շուրմ բան կախված է, մենք այդպես մատնված չենք ոչնչացման։ Մենք կկարողանանք, այո, դուրս գալ, եւ ինչու՞ չէ, ամրացնել մեր պետականությունը, նաեւ ինչու՞ չէ, գիտեք, այնպիսի աշխարհակաղակական հզոր մեծ փոփոխություններ են տեղի ունենում մեր տարածաշրջանում, որ գուցե նաեւ մեր կորուստները Արցախի հարցում մենք կարողանանք վերականգնել։ Ուղղակի պետք է մեր պետականության ղեկին կանգնած լինեն մարդիկ, ովքեր գիտակ են, ովքեր հասկանում են ինչ է պետությունը, չեն ծառայում թշնամական ուժերին, հայրենիքի նկատմամբ ուրեմն սիրո նվիրվածության այդ զգացողությունն ունեն։ Մենք այդպեսի տեսնում եք այդպեսի մարդկանց։ Այո, այո, գիտեք, մեր ազգի արգանդը չի չորացել, եւ այսօր այդ ստերեոտիպերից մեկը, որ նետվել է, հա, այսպես հասարակության մեջ, դա է լավ բա, ով լինի։ Գիտեք ինչ, եթե մենք չարաբաստիկ ինչ-որ մի ընտրություն ենք կատարել ու ասենք նրանից այն կողմ մարդ չկա, մենք ունենք բազմաթիվ գրագետ մարդիկ։ Ինչու՞ չինչու՞ մեկ նաեւ կոալիցիոն կառավարության մասին է խոսքը։ Ես մեծագույն հարգանք ունեմ Վազգեն Մանուկյանի անձի նկատմամբ, որի նկատմամբ նույնպես, գիտեք,
տարիներ շարունակ այդպիսի բամպասանքներ են պտտվել, որ մարդկանց մեջ այսպես շատերի մեջ դաջվել, մնացել է այս մարդու կերպարի նկատմամբ, իսկ ըստ էության, երբ նայում ես իր կյանքին, իր գործունեությանը, այո, ես համամիտ եմ, որ այս մարդու առաջնորդության, բայց այստեղ նորից եմ կրկնում, կոլեկտիվ մտքի աշխատանք է պետք։ Մենք այնքան ծանր վիճակում ենք հայտնվել, որ նույնիսկ մեկ մարդը, մեկ առաջնորդը ամենա, այսպես կարող, ամենախելացի, ամենահայրենասերն անգամ, միայնակ դա ոչ մի բան անել չի կարող։ Պետք է ուրեմն համախմբվել այսօր ուրեմն պայքարի ելած մարդկանց շուրջ և ուղղակի փրկության քայլեր կատարել։ Եթե չէ, հիշենք հենց Երեկ Ալիևը, չէ, իրենց այդ բանի ժամանակ Էրդողանը, իրենք իրենց մտադրությունների մասին շատ բաց ասում են, և եթե մի քանի տարի առաջ Ալիևն ասում էր Երևանը ադրբեջանական քաղաք է, մարդիկ անլուրջ էին ընդունում, այսօր ես խնդրում եմ լուրջ ընդունել, որովհետև իրենք ունեն նպատակներ։ Իրենք ունեն նպատակներ և իրենք, այո, և զինվում են, համախմբված են իրենց ավակ եղբոր հետ և նույն գործն են կատարում, իսկ Հայաստանը այսօր ավաղ, տեսնում եք, մեր գյուղացին բահով է իր անվտանգությունը, սա ուրեմն մենք իշխանություն ունենք, թե չունենք, շատ պարզ է հարցի պատասխանը։ Գիտեք ինչ, ինքը ունի ինստիտուցիոնալ իշխանություն, իրեն դեռ ենթարկվում է օրինակ ոստիկանությունը, բայց ի պատիվ ոստիկանության մենք տեսնում ենք, որ էստեղ էլ, հա, ինչ-որ արժանապատիվ շարժ ենք տեսնում, մարդիկ, ովքեր այլևս չեն ուզում ծառայել, անօրինական հրամաններ չեն ուզում կատարել, իմ կարծիքով այսօր Փաշինյանը հատկապես ոստիկանական ուժերի վրա է հենվում, եթե դա չլինի, նրա աթոռը շատ այսպես ճոճվում է, հա, այո, շատ փխրուն վիճակում է գտնվում, չգիտեմ պրոցեսները ուշ կտանեն, այնուամենայնիվ դեռ ոստիկանության հնարանը կա։ Շնորհակալ եմ։